Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ինձ մոտ այս երկու ժամվա ընթացքում տպավորություն ստեղծվեց, որ ժողովրդավարության մասին մենք ունենք տարբեր պատկերացումներ և տարբեր պատկերացումներ, թե ինչ են ուզում երևանցիները, բայց ես ինստիտուտների կողմնակիցն եմ և ինստիտուտը հետևյալն է. Երևան քաղաքի ավականին ունի ուղիղ պարտավորություն ամրագրված օրենքով իրականացնելու գործունեության վերահսկողություն քաղաքապետի գործունեության նկատմամբ և սա այն երաշխիքն է, որը քաղաքացու տված քվեն 5 տարվա ընթացքում պետք է արդյունավետ կերպով իրացնին։ Այլ կերպ ասած, քաղաքացիները 5 տարին մեկ ընտրում են Երևան քաղաքի ավականի, առաջին համարը ավտոմատ կերպով դառնում է քաղաքապետ, եթե ստացել է 50%-ից ավելին, բայց սա առաջնային մանդատ չէ, բայց սա չի նշանակում, որ քաղաքապետը ինչպես որ ցանկանա այդպես կառավարի և ավականին հետևողական չլինի։ Ավականու ինստիտուտը պետք է երաշխավորի հենց այդ վերահսկողության դերը, որը ես կարծում եմ 3 տարիների ընթացքում արդյունավետ կերպով չի իրականացվել։ Եվ ինչու մենք այսօր ունենք այս իրավիճակը։ Ես կարծում եմ, որ այսօրը պետք է շատ ավելի շուտ գար, որովհետև դեռևս 2019-20 թվականներին, երբ մենք քննարկում էինք կատարողականները, ես ասում եմ, որ այսպիսի կատարողական ցուցաբերած քաղաքապետը պետք է անմիջապես վերցնի թուղթը, ներկայացնի հրաժարականի դիմում և հեռանա։ Եվ այդ ժամանակ, հարգելի գործընկերներ, թեպետ դուք ունեիք անհամաձայնություն, բայց այդ անհամաձայնությունը լուր էր և քաղաքացիների մոտ տպավորություն էր ստեղծվում, որ ամեն ինչ նորմալ է, այդ ընդդիմությունն է, որ չի ուզում, որ լավ լինի։ Եվ հիմա էլ, երբ խոսվում է պարոն Մարությանի բարձր վարկանիշի մասին, ես համաձայն եմ, դա այդպես է։ Եվ թերևս գուցե շատ քաղաքացիներ քննադատում են մեզ այսօրվա համար, բայց ինչու է դա այդպես ստացվել։ Եվ այստեղ առանցքային դերակատարում ունի հետպատերազմյան շրջանը, որովհետև երբ պարոն Մարությանը անմասն մնաց բոլոր ներքաղաքական գործընթացներից, երբ քաղաքական ուժերը, գործիչները միմյանց քննադատում էին, թեժ քաղաքական պայքարի մեջ էին, մարդիկ համաձայն էին, համաձայն չէին իրենց գործողությունների հետ, պարոն Մարությանը անմասն էր։ Շատերը կասեմ, որ դե քաղաքապետի համար սա նորմալ կարգավիճակ է, բայց այդուհանդերձ ես սրանով եմ բացատրում, որ քաղաքական գործիչների շրջանում այդպես ստացվեց, որ այս պրոցեսներից անմասն մնալը ի վերջո ապահովեց հարաբերական բարձր վարկանիշը, բայց ես չեմ կարծում, թե այդ վարկանիշի հետևում ընկած է ինստիտուցիոնալ կերպով լավ արված աշխատանք, և ես առանձնացրել եմ այս մասով առնվազն մի քանի կետ։ Նախ ուզում եմ սկսել քաղաքում 2018-19 թվականներից օրեցօր աճող և անընդհատ ավելացող ինքնակամ շինություններից։ Մենք փաստացի մինչև 2021 թվականը ունենք այնպիսի իրավիճակ, երբ փաստացի ով ինչ ցանկանում կառուցում էր քաղաքում և մնում էր այդ ամենը անհետևանք։ Բարեբախտաբար իրավիճակը փրկեց քաղաքապետան եկած պաշտոնյաներից մեկը, ով կարողացավ իր ձեռքը վերցնել այս գործը և ինքնակամ կառույցների քանդման աշխատանքներ ընթացան սկսած 2021 թվականից։ Սա շատ լավ էր և սա էլ է դրական ազդել, կարծում եմ, այդ վարկանիշի վրա։ Բայց պետք չէր թողնել 2018 թվականից այս կողմ այդքան ապօրինի շինություն ավելանա, որպեսզի մենք վերջում մեծ ջանքերի և պատկերացնում եմ նաև ինչպիսի լարվածությունների գնով կարողանայինք այս հարցերը լուծել։ Ֆինանսական ոլորտին 2018-ից մինչև 20 թվական մենք խայտառակ ֆինանսական իրավիճակ ենք ունեցել, գնումների առումով, ծախսերի առումով, այս ամենը վերահսկողությունից դուրս է եկել։ Եվ ես հիշեցնեմ ձեզ, որ այդ ժամանակահատվածից սկսվեց նաև այս մետրոպոլիտենի նախագծերի բարի հեքիաթը, երբ անընդհատ ներկայացվում էր, թե ինչ պրոյեկտներ պետք է իրականացվեին, և ֆինանսական գծով քաղաքապետի տեղակալը, ով պաշտոնավարեց գրեթե 2 տարի, ամեն ինչ արեց, որ մեր ֆինանսական ոլորտը, քաղաքապետանի ծախսերի կատարողականը, գնումները լինեն հնարավորինս վատ իրավիճակում։ Եվ այստեղ կրկին իրավիճակը մենք պետք է արձանագրենք, որ վերականգնվեց և սկսեց վերականգնվել պարոն Ներսիսյանի միջամտությամբ։ Հիմա ակնհայտ է, որ
ոլորտը այլ կերպ է ընթանում։ Բայց այս ամենին ես ուզում եմ ասել, որ մենք պետք է ժամանակին արձագանքած լինեինք։ Եվ ես անկեղծորեն ուզում եմ ձեզ ասել, որ երեք տեղի չունեցավ բյուջեի քննարկումը, բայց այն մտնոլորտը, որը փոխվել էր վերջին շրջանում, եւ այն համագործակցային մտնոլորտը, որը կար քաղաքապետի տեղակալների աշխատակազմի քարտուղարի կողմից, դա շատ բաներ փոխում, եւ ես համաձայն եմ պարոն Վանեսյանի դիտարկումների հետ, եւ ես ցանկանում եմ անկեղծ բյուջեին կողմ քվեարկել, որովհետեւ համարում եմ, որ մեծ աշխատանք է կատարվել։ Բայց մենք կարող ենք ունենալ ավելի շատ արդյունքներ, եթե բոլորովս հետևողական լինենք սրան նկատմամբ, որովհետև երբ օրինակ մենք խոսում ենք կանաչապատման ոլորտից, ասում ենք ստեղծվել է մեծ հիմնարկ, ես այդտեղ որևէ մեծ ձեռքբերում չեմ տեսնում, եկեք նայենք արդյունքին։ Արդյոք մեր քաղաքը հիմա այնքան կանաչապատ է կամ նկատում ենք տեմպ, որը մեզ բավարար կլիներ։ Եվ սա ակնհայտ է, որովհետև վերջին այդ 1 տարվա ընթացքում, երբ ստեղծվեց հիմնարկը, 3 պաշտոնյա փոխվեց, 3 տնորեն փոխվեց այս հիմնարկում, բնականաբար ոչ լավ աշխատանքի որպես վարձատրություն։ Նույնը վերաբերում է վնասահերձման հիմնարկին թափառող շների, երբ ամբողջ քաղաքը նախորդող տարիներին բողոքում էր այս խնդրից, մենք ինչ ունենք, 2019 թվականին մենք ունեցանք 5000 թափառող կենթանու ստերջացում, 2020-21 թվականին այս թիվը կտրուկ նվազեց, բայց հաստիքացուցակը ավելացավ, ունենք 20-22 աշխատող, հիմա շուրջ 50 աշխատող ունենք։ Եվ մենք չենք հարցրել այսքան ժամանակ, մենք նկատի ունեմ ասելով ոչ միայն ընդդիմությունը, նաև դուք հարգելի գործընկերներ, այս ինչպես է ստացվում, պարոն քաղաքապետ, ինչ խնդիրներ ունեք այնտեղ։ Եթե մենք սրա մասին անընդհատ խոսենք, նախ կարող է արդյունքը այլ լինել, երկրորդ մեր քաղաքացիները կտեսնեին, որ խնդիրներ այդ ու անդերց կան, սա միայն ընդդիմության այսպես չկամեցողությունը չէ։ Իսկ տրանսպորտի ոլորտում ես շատ եմ սրա մասին խոսել, բայց հիմա էլ ուզում եմ սա արձանագրել։ Եկեք սկսենք վերջից։ Հայտարարվեց, որ 112 մետրանոց ավտոբուս միջազգային վարքի միջոցով, բավականին թանկ ավտոբուսներ են ձեռք բերվելու, կառավարության միջոցներով, սա ֆիքսենք։ Բայց մեկը նայել է, այսինքն տվյալ դեպքում ես կարծում եմ, որ պետք է քաղաքապետը այդ պատասխանատվությունը ստանձներ, այն նախագիծը, որ մենք ունենք տրանսպորտային ցանցի, քանի 12 մետրանոց ավտոբուսեր նախատեսում։ Մենք պատվիրում ենք 100-ը, քանիստեր նախատեսում ցանցը։ Ցանցը նախատեսում էր 39-ը։ Եվ ես երկար ժամանակ փորձում եմ հասկանալ, մենք ինչի ենք 100-ը 12 մետրանոց պատվիրում։ Եթե այդ անտեր մնացած ցանցում, որը հա ասում ենք անելու ենք, իրագործելու ենք, լրիվ ուրիշ ուղությամբ են գնում, 39-ը 12 մետրանոց ենք առնում, 100-ը 12 մետրանոց ենք առնում 39-ը անհրաժեշտից։ Եվ 100-ը գազել ենք առնում, որը ընդհանրապես ոչ մի տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Ինչ հա թե մենք մրցույթներ ենք ուշացրել։ Այս ամենը մենք հիշում ենք, այս ամենը մենք խոսել ենք, եւ եթե մեր ձայնին նաեւ միանար իշխող խմբակցության ձայնը, այսօր իրավիճակը կլիներ բոլորովին այլ։ Եվ ես արձանագրում եմ, որ այս ոլորտներում մենք առաջընթաց որպես այդպիսին չունենք։ Բյուջեի մասով, թե ինչ աճ ունենք, պարոն Վանեսյանը արդարացիորներ նշեց, որ այդ աճը հիմնականում պայմանավորված է հարկային տարբեր հարկատեսակների ավելացմամբ, դրա համար մուտքերը ավելացել են, բայց սա դնենք մի կողմ։ Խոսում ենք երկու հիմնական երևացող տեսանելի քաղաքացիների կարծիքով քաղաքապետի ձեռքբերումներից։ Այն է ավտոբուսները 211 հատ եւ վերելակները 500 եւ ավել։ Մենք հիշում ենք, չէ, ինչ միջոցներով դրանք ձեռքբերվեցին։ Մենք հիշում ենք, որ տարվա ընթացքում, ասենք մանկապարտեզների համար ավականին մենք դուք նախատեսում ենք 1.900 միլիոն, ծախսվում էր 200 միլիոնը, այսինքն 1.700 միլիոն մենք դրեցինք մի կողմ, դրանից հետո էլի ինչ-որ բաներ չարեցինք, գնացինք ավտոբուս առանք, ավտոբուսը տեսանելի, այսինքն մանկապարտեզը պարզ չէ, եթե դա մի մանկապարտեզի վերանորոգման արժեք պետք լիներ, այն ծնողները, որոնք կտեսնեին, իրենք պետք է տպավորվեին, իսկ ավտոբուսներով տպավորում են բոլորը, որովհետև տեսանելի է, փողոցներում են։ Հիմա մենք մանկապարտեզը չարեցինք, ավտոբուսը արեցինք, ինչ լավ է, ինչ մեծ ձեռքբերում է։ Իհարկե ձեռքբերում է ավտոբուսը, բայց ինչի գնով, այդպիսին էր արդյոք մեր պատկերացրած տրանսպորտային համակարգի
բարեփոխումը։ Ես կարծում եմ, որ ոչ։ Եվ մենք սա ավականույն գործընկերների հետ շատ անգամ քննարկել ենք, եւ երբեմն ինձ թվում էր, որ իրենք էլ են կողմնակից, որ այդպես արվի, հա, որ գազելը նորմալ է, այս նորմալ է, նորմալ է։ Բայց հիմա պարզվում է, որ եղել է խզում, ինչին ես չի հավատում, որտեւ ես մտածում եմ, եթե ընդդիմությանը չեն լսում, նորմալ է, ասում են փոքր ընդդիմությունն է, ինչ ունենք լսելու։ Բայց փաստորեն իշխող ուժնել է դա արձանագրել, բայց եթե սա արձանագրվեր ժամանակին հրապարակային կերպով, ապա իրավիճակը բոլորովին այլ կլիներ։ Նույնն էլ վերաբերում է վերելակներին։ Վերելակներն էլ մենք այլ թերակատարումների միջոցով ձեռք բերեցինք, լավ է, որ ձեռք բերեցինք, բայց այլ աշխատանքներ չեն կատարվել։ Այսինքն մարդ կարող է իրեն հագուստ չգնել, իրեն թույլ տալ գնալ թանկարժեք ռեստորան, բայց սա ողջամիտ չի, որովհետև երբ մարդ ունի որոշ չափի բյուջե, պետք է այն դիվերսիֆիկացնի։ Լավ կառավարման իմաստը իմ պատկերացմամբ միշտ եղել է սա։ Եվ վերջում իհարկե շատ կարևոր մի գործընթաց, որը տեղի ունեցավ կրկին վերելակների մասով, համատիրությունների բարեփոխումը։ Առանց Երևանի քաղաքապետարանի մասնակցության այս բարեփոխումը տեղի ունենալ չէր կարող եւ տեղի չունեցավ։ Եվ առանց համատիրությունների խնդրի լուծման այդ 500 վերելակը մնալու է գործող համատիրությունների ծոծրակին, վնասված վիճակում, եւ այն ուշ թե շուտ կրկին հանգելու է նույն տեղին, այսինքն մենք ստիպված ենք լինելու լուծել կառավարման հարցը, նոր մնացածը։ Ոլորտները շատ են, ես չեմ ուզում մնացյալը թվել, բայց կարծում եմ, որ ուշացած լինելով այս որոշումը, այն պետք է կայացնել, եւ մեր քաղաքացիները մեր կողմից հղում պետք է ստանան, ոչ թե այն, որ մենք առանց իրենց ցանկությունը հարցնելու փոփոխություն ենք իրականացնում քաղաքապետի, այլ որ մենք իրականացնում ենք մեր գործառույթը, Երևան քաղաքի ավականու գործառույթը, իրականացնել հսկողություն քաղաքապետի գործունեության նկատմամբ եւ բացական գնահատականի դեպքում ներսում իրականացնել փոփոխություն։ Այս գործիքները ժողովրդավարական ինստիտուցիոնալ գործիքներ են, եւ ես այն հրապարակային ժողովրդավարության կողմնակիցը չեմ, թե հրապարակում ձեռք բարձրացնելով կամ աղաղակելով հնարավոր է ինչ-որ հարց որոշել։ Ես կարծում եմ, սա է արդյունավետության ճանապարհը, եւ ես կարծում եմ, որ այն ընտրությունը, որը իրականացվեց նոր տեխնատության, նոր առաջադրման, պարոն Հրաչյա Սարգսյանի, ճիշտ որոշում էր։ Մենք հիշում ենք, որ այլ տեխնատություններ են քննարկվել մինչ այս, եւ այն չի հասունացել այնքան, որ կարողանայինք այստեղ քննարկել եւ քվեարկել, բայց այդուհանդերձ քաղաքապետի առաջին տեղակալը ավականու մանդատ ունեցողների շրջանում քաղաքային տնտեսությունը ներսից տիրապետողներից է, եւ մենք պետք է մեր ակտիվությամբ, ոչ թե пассивությամբ, նաև հրապարակային, եթե առաջեշտ լինի, դիտարկումներ հայտնելով իրեն փորձենք աջակցել, որովհետև եթե ինչ-որ բան այնպես չգնա, մենք պետք է այս օրինակը մեր առաջ ունենանք։ Խնդիր ունենք, պետք է դրա մասին խոսվի, սկզբում խոսվի կաբինետներում, հետո խոսվի ավականու նիստերում, հետո ասուլիստերում, հետո բողոքի ցույցերով։ Մենք չպետք է նորից հասնենք նրան, որ քաղաքացիների կողմից ընտրված քաղաքային իշխանությունը եւ ունենալով առաջին տեխնացուն փոփոխվի։ Սա լավ չէ, լավորից չէ։ Ես եւս կարծում եմ, որ մենք պետք է լայն աշխատանք տանենք, որպեսի գոնե այն, ինչ որ ունենք, հետընթաց չապրի։ Պարոն Սարգսյան, բարդ է ձեր օրը, թե այսօր, թե ապագա երկու տարիներին, բայց եթե համատեղ աշխատանքը ստացվի, եւ իսկապես ստացվի, ոչ թե փորձենք առավելագույնս հարմարվել եւ այսպես հասնել մի ինչ-որ կոնսենսուսի, այլ իսկապես բովանդակային իմաստով ստացվի, ես կարծում եմ, որ մենք վերջին երկու տարիների ընթացքում կկարողանանք մեր քաղաքացիների գոնե առանցքային խնդիրները լուծել։ Շնորհակալություն։